Da, Bargavac Hayastan հրավիրվել էր եւ դա առաջի անգամը չէ, հրավիրվել էր լսելու սահմանադրական փոփոխությունների մասնագիտական հանձնաժողովի տեսակետը մի քանի դրույթների վերաբերյալ, քանի որ հանդիպումը փակ է եղել եւ ի դեպ հանդիպումը չի եղել առանձին-առանձին ինչպես հրապարակվում է մամուլում եւ հանդիպմանը ներկա չեն եղել միայն ՀՀԿ, ՀՅԴ, ՕԵԿԲ ներկայացուցիչները, այլ քաղաքական ուժերի եւս ներկա եղել, կարծում եմ, քանի որ հանդիպումը եղել է փակ ֆորմատով, ես հարգում եմ փակ ֆորմատի ռեժիմը եւ ինձ իրավունք չեմ վերապահում փակ ֆորմատի ռեժիմում տեղի ունեցած քննարկում չի ասի, որովհետեւ բովանդակային քննարկում որպես այդպեսին չի եղել, պարզապես հանձնաժողովի նախագահը մի քանի դիտարկումներ է ներկայացրել Գագիկ Հարությունյանը, այդուհանդերձ ես ինձ համարում եմ գործիչ, որը պարտավոր է հարգել պայմանավորվածություններ եւ չհրապարակել փակ ֆորմատի որևէ դիրքորոշում։ Մեր դիրքորոշումը Բարգավաճ Հայաստանի, որ կառավարման խորհրդարանական մոդելին անցնելը իր մեջ պարունակում է լրջագույն ռիսկեր, մնում է ուժի մեջ, եւ ես չեմ կարծում, որ արժե ամեն օր, օրը 100 անգամ այդ մասին կրկնելը։ Հարց հնչեց, որ արդյոք Հայաստանի հարցով համազեկուցողները, երբ որ առանձին հանդիպում են խնդրել Բարգավաճ Հայաստանի հետ, իրենք հորդորել են Բարգավաճ Հայաստանին դուրս չմնալ գործընթացից եւ Վենետիկի հանձնաժողովի հետաքրքրությունների դիրույթում գտնվող գլուխների վերաբերյալ, մասնավորապես մարդու իրավունքներ, արդարադատության, դատավորների նշանակման կարգ, ինչպես նաեւ կառավարման ԱԺ-ի առջև հաշվետվողականության մեծացման վերաբերյալ դրույթներում ունենալ մասնակցություն, այո, մենք մեր համազեկուցող գործընկերները նշեցին, որ Վենետիկի հանձնաժողովի համար այդ դրույթները կարևոր է, եւ իրենց երեկվա հայտարարության մեջ էլ ըստեյության հստակ ակնարկ կար, որ պետք չէ կառավարման մոդելի շուրջ քննարկումը դրական կամ բացական վերաբերմունքը տեղափոխել այլ դրույթների հետ կապված քննարկումների դաշտ, եւ հիմնական քաղաքական ուժերը իրենք կարծում են, որ պետք է նշալ դրույթների վերաբերյալ, կրկնում եմ, որոնք հետաքրքրում են Վենետիկի հանձնաժողովին, եւ որտեղ Վենետիկի հանձնաժողովը տեսնում է բարելավման անհրաժեշտություն, որտեղ կառավարման մոդելը իրենց բացարձակապես չի հետաքրքրում այդ դրույթների վերաբերյալ, իրենք գտնում են, որ երկրի հիմնական քաղաքական ուժերը եւ այդ թվում թիվ 1 ընդդիմադիր քաղաքական կանուժը իր խոսքը պիտի ասի։ Մենք ասել ենք, որ մենք երբևէ այսպես ծայրահեղ կատեգորիկ դիրքորոշում հանդես չենք բերել, մենք միշտ պատրաստ ենք ներկայացնել այդ դրույթների վերաբերյալ ռացիոնալ առաջարկներ, թե ինչպես կարելի է այդ դրույթները բարելավել, որտեղ Վենետիկի հանձնաժողովի մեր գործընկերները, որոնց հետ ես զրուցել եմ նաև Ստրասբուրգում, իրենք ևս գտնում են, որ դատավորների նշանակման կարգի, մարդու իրավունքների մեխանիզմների եւ կառավարության ԱԺ-ի առջև ոչ թե իմիտացիոն հաշվետվողականության, որտեղ այսօր ունենք անկեղծ ազգային ժողովը կառավարության դակիչն է եւ բացարձակ որևէ վերահսկողություն չունի կառավարության հանդեպ, բացի իմիտացիոն հայտարարություններից, մենք պատրաստ ենք այդ դրույթների վերաբերյալ մեր մոտեցումները ներկայացնել, բայց կառավարման մոդելի փոփոխության վերաբերյալ մեր դիրքորոշումը մնում է անփոփոխ։ Այսօր կրկնում եմ, չկայացած կուսակցական համակարգով, ունենալով ներքին եւ արտաքին ռիսկեր, գնալ կառավարման մոդելի փոփոխության իր մեջ լրջագույն ռիսկերը պարունակում։ Ես ասում եմ, որպես մի քաղաքական ուժի ներկայացուցիչ, որի ծրագրային հիմնադրույթներում նշված է անցում խորհրդարանական համակարգին, երբ որ մենք պատրաստ կլինենք անցնելու խորհրդարանական համակարգին, այդ ժամանակ մենք պատրաստ կլինենք նաև քննարկելու այդ խնդիրները։ Տիկին Զորաբյան, արդյոք ձեր այսօրվա դիրքորոշումը ավելի վաղ հայտնացին այն բովանդակային քննարկումների մեջ չմտնել սահմանադրական բարեփոխումների շուրջ, չեն հակասում։ Գիտեք, քաղաքականությունը այսպես դոգմա չէ, եւ ցանկացած դիրքորոշում, ցանկացած դիրքորոշում նաև այնպես չէ, որ որևէ բան փոխել հնարավոր չէ, ցանկացած դիրքորոշում կարող է փոփոխություն կրել։ Այո, մենք նախկինում ասում էինք, որ պատրաստ չենք բովանդակային քննարկման մեջ մտնել, բայց գիտեք ինչը, խմբակցությունում, կուսակցությունում հարցը քննարկվել է, քննարկվել է նաև Վենետիկի հանձնաժողովի համազեկուցողների, չասեմ հորդոր, ամեն դեպքում դիտարկումը, որ հիմնական քաղաքական ուժը, եթե
անդիմադիրը չի մասնակցում, դա կարող է նաև չընկալվել, այսինքն դա կարող է ընկալվել որպես, այսպես ասենք, հա, օտարում քաղաքական պրոցեսներից, խմբակցությունում կա տեսակետ, որ այդ դրույթների վերաբերյալ, պահպանելով մեր հիմնական մոտեցումը կառավարման մոդելի փոփոխության վերաբերյալ, ներկայացնել առաջարկներ. Քաղաքականություն ինքը քարացած կատեգորիա չէ, և միշտ էլ դու կարող ես քո մարտավարությունը, քո ռազմավարությունը վերանայել, եւ այդտեղ դատապարտելի ոչ մի բան չկա։ Ես հասկանում եմ իհարկե, որ հանրության մեջ կա մի զանգված, որ կարող է եւ չհասկանալ, որտեւ ասում եմ, եթե դու ասել ես ոչ, ասենք որ որևէ բովանդակային քննարկման չես մտնում, հիմա ասում ես, որ մարդու իրավունքների դրույթը բարելավելեն դու ունես առաջարկներ, եւ իրենք դա կարող են այլ կերպ ընկալել, բայց ես կարծում եմ, որ քաղաքական ուժը առողջ է եւ ճկուն, եւ այսպես կենսունակ է այնքանով, որ չպիտի տուրք տա, ուրեմն նաեւ կեղծ, ուրեմն արժեքներով ձևավորվող, այսպես ասեմ, կեղծ մեսիջներով ձևավորվող հանրային կարծիքին։ Տիկին Զորաբյան, համազեկուցողները Երևան այցից հետո այսպիսի մի հայտարարություն արեցին, որ ձեռն պահ մնան իշխանությունները բարդ քաղաքական, հա, ընդրական համակարգ ձևավորելուց։ Դա ինչի՞ է։ Ես միանշանակ համաձայն եմ, ես կարող եմ ենթադրել, քանի որ ես կարծում եմ, որ ի վերջո որոշում կկայացվի անցնել 100% անոց համամասնական ընտրակարգին, ինչը մենք միանշանակ ողջունում ենք, եւ ինչը մեզ համար, այո, կարևոր ազդակ կլինի, եթե իրենք հայտարարեն, որ 100% անոց համամասնականին անցումը արձանագրվելու է, մեզ համար դա կարևոր ազդակ կլինի, որպեսզի մենք այդ մի երկու գլուխների վերաբերյալ մարդու իրավունքներ արդարադատության ներկայացնենք առաջարկներ, ես կարող եմ ենթադրել, քանի որ համազեկուցողների հետ մենք Բարգավաճ Հայաստանի ներկայացուցիչները անցկացրել են իրենց գնալու ամբողջ երեկոն միայն Բարգավաճ Հայաստանի ներկայացուցիչների հետ, ես կարծում եմ, խոսքը կարող է վերաբերել համամասնական, քանի որ համամասնական ընտրակարգը ինքը տարբեր մեխանիզմներ, կիրարկման տարբեր մեխանիզմներ ունի, այսպես ռոտացիոն, ռեյտինգային եւ այլն եւ այլն, ես կարող եմ ենթադրել, անկեղծ ասած, այդ խնդրով մենք չենք զրուցել Աքսել Ֆիշեր եւ Ալան Միլի հետ, ես ընդհանրապես կարող եմ ենթադրել, որ խոսքը վերաբերում է դրան, բայց եթե որոշում կայացվի անցնել 100% անոց համամասնական ընտրակարգի, ոչի պաշտպանելու է ոչի տեսակետը, այոյի քարոզարշավին խորհրդարանական համակարգի դեպքում իհարկե ոչ։ Եվ շատ շնորհակալություն։